Հայ հիդրոէներգոնախագիծ ինստիտուտի շենքում կատարվող շինարարական աշխատանքները քաղաքագետների միության նախագահ Մայակ Հովանիսյանը հանցագործություն է որակում։ Այդ նույն շենքում գտնվում է նրա գրասենյակը։ Ճակերը ըստ պարոն Հովանիսյանի առաջացել են հենց շինարարության արդյունքում։ Խնդրի լուծման համար քաղաքագետը դիմել է նաև Երևանի քաղաքապետարան համապատասխան մասնագետների գնահատականը ստանալու համար։ Նա մեղադրում է ոչ այնքան սեփականատիրոջը, որքան կառավարությունը։ Իսկ Հայ հիդրոէներգոնախագիծ ինստիտուտի աշխատակցուհի Վարդուհի Սարիբեկյանը անհիմն է համարում պարոն Հովանիսյանի մեղադրանքները։ Տիկին Սարիբեկյանը անօրինական որևէ բան չի տեսնում շինարարական աշխատանքների մեջ։ Նա նաև հավաստիացնում է, որ շինարարական աշխատանքները շենքի սեսմակայունությունն ամրապնդելու համար են արվում։ Ինչպես ինչ որ մեկը ժամանակին զենք էր տվել Նաիրի Հունանյանի ձեռքը եւ ասել էր գնա կրակի ազգային ժողովի վրա, գնա կրակի եւ սպանի ազգային ժողովի հոկտեմբերի 27-ին 99 թվականին եւ նա եկավ եւ կրակեց մեր վրա, ինչպես այն ժամանակ, ինչ որ մեկը զենք էր տվել նրա ձեռքը, այնպես էլ հիմա կառավարությունը եւ պետգուքի կառավարման վարչությունը զենք է տվել Սենիկ Ջուլաքյանի ձեռքը, այսինքն այդ որոշումը, որով սեփականաշնորվել է նրան այս շենքի սեփականատերերի ընդհանուր սեփականությունը հանդիսացող մուտքերը եւ աստիճանավանդակները, զենք է տվել նրա ձեռքը, որպեսզի Սենիկ Ջուլաքյանը մեզ տերորի ենթարկի։ Կառավարության որոշումից հետո գրված էր, որ տարածքը, որը զբաղեցնում էր Հմայակ Հովանիսյանի, տարածքի մի մասը ապօրինաբար զավթվել էր, կար գրություն, որտեղ նշված էր, որ դուք կարող եք ձեր միջոցներով եւ ոստիկանության օժանդակությամբ քանդել ապօրինաբար կառուցված միջնապատը։ Ընկերությունը դա արդեն կատարել է, բայց շարունակություն գոյություն ունի, որ այդտեղ բացի այդ միջնապատից, որը վերացվեց, կա նաև մի տարածք, որը գտնվում է ընկերության սեփականաշնորհման վկայականի մեջ, եւ դա ի սկզբանե տրված եւ պայմանավորված, այսինքն այդ մի քառակուսի մետրի համար ընկերությունը $1000 գումար ա վճարել, ինչու՞ պիտի թողնել տարածքը մեկ ուրիշի մնա, բնականաբար։ Իսկ ինչ վերաբերվում ա, որ պատը քանդվել ա, որ սյունը չէր կարող վերանալ, որովհետեւ 61 թվականից սյունը եղել ա, ընկերությունը արդեն 80 տարի աշխատում ա նույն կազմակերպությամբ, նույն շենքում, այնպես որ սյունը կվերականգնվի, այդ ինչ որ փչացվել ա դրանք, բոլորը կբերվի արտադրական տեսքի, հնարավոր չի, որ մնա տենց քանդված կամ ավելի։ Ասում որ այդ սյունները, որ քանդել եք, առանձնացրեք դրանից մի քայլ ներս, որտեղ գտնում ա իր դուռը, այնտեղ ինքը այնտենց ա պատը քանդել, այդ նույն արմատուրաները դուրս հանել, որ այսօր կարող եք բարձրանալ նայել 3-4 հարկի ճաքերը, ամբողջ շենքը նստացնում է, որովհետև այստեղ կա ծանր արխիվ, որը ամբողջ Հայաստանի Հանրապետության չէ, կողքի հանրապետությունների էլ ամբողջ արխիվները պահպանվում է այստեղ, որովհետև ինստիտուտը 80 տարի կատարել է էներգետիկայի ոլորտում աշխատանքներ, այսինքն այդ արխիվը այսօր գտնվում է 3-րդ հարկում, 4-րդ հարկում, դա չեր մտածել, երբ առաջի հարկում սյունը բարակացրել էր կամ պատերը բարակացրել, որ կարող է նստի իր առաջի հարկի վրա։ Իսկ ինչ վերաբերվում է, մենք լրիվ ամրակապերով նորից կամրացվի, ամեն ինչ կարվի, շենքը ոնց եղել է կլինի իր նույն տեսքին։ Նախկին միջև Հմայակ Հովանիսյանի կողմից սեփականաշնորհումը ընկերությունը ոչ մի ապօրինի, ոչ մի շինություն չի արել, ոչինչ չի ավելացրել, ոչինչ չի պակասած, այսինքն կգա կկանգնի իր նույն վիճակին, ոնց որ եղել է։ Ինչքան դուք իր ասած, որ ասում են հանցագործություն։ Չէ, այստեղ ոչ մի հանցագործություն չկա։ Իսկ դա հանցագործություն չէր, երբ երկավ զբաղեցրեց մի ինստիտուտի, որին արագ տեմպերով բարձրացեցին ամբողջ արխիվը։ Հիմա կիչնենք, ես ձեզ ցույց կտամ նկուղում գտնվող արխիվը, եւ կբարձրացնեմ վերևում, կտեսնեք ինչ պայմաններում է։ Այս դա բարբարոսություն կամ, չգիտեմ, իր խոսքերով նկարագրած իրավիճակը չի, իսկ ինչ վերաբերվում է այն քանդված տարածքերը, մենք ամբողջը պատրաստում ենք վերանորոգել, որտեղ շենքը գտնվում է վերանորոգման փուլում։